Եթե դուք կենսաթոշակառու կամ նպաստառու եք, ստանում եք ամսական օրինակ 40,000 դրամ կենսաթոշակ եւ այն ամբողջությամբ ծախսում եք անկանխիկ գնումներ կատարելու նպատակով, ապա ներկայում դրա դիմաց ձեզ փոխանցվում է 4800 դրամ հետվճար, իսկ 2026-ից այդ գումարը կկազմի 8000 դրամ։ Շրջանառության մեջ է դրվել հունվարի 1-ից անկանխիկ վճարումների դիմաց կենսաթոշակառուներին հետվճարի տրամադրման սահմանաչափերն ավելացնելու նախագիծը։ Ներկայի 12-ի փոխարեն կվերադարձվի 20%, առավելագույն գումարի չափը 6000-ի փոխարեն կդառնա 10,000 դրամ։ Առաջին 20% հետվճարը մեր շահառուները կստանան փետրվար ամսին հունվարի 1-ից հետո կատարված գործարքների համար։ Այս միջոցառումն օգնում է թե կենսաթոշակների ավելացման, թե ստվերի դեմ պայքարի առումով, կարծում է փոխնախարարը։ Վերջին տվյալով սեպտեմբերին հետվճարի ծրագրից օգտվել է 353716 շահառու, ինչը 5283-ով ավելի է օգոստոսի ցուցանիշից։ Կարծում եմ 12-ից 20% բարձրացման դեպքում, բացի բնականon աճը, զուտ այդ էֆեկտիվ պայմաններով մենք ավելի մեծ տեմպ կհաղորդենք շահառուների թվի մեծացման, քանի որ այստեղ բարձրացումը արդեն էական է, քան նախորդ դրույթների դեպքերում։ Այս փոփոխության արդյունքում ակնկալում են, որ միջին կենսաթոշակի չափը կարող է հասնել 56000 դրամի։ Ներկայում բանկային քարտի միջոցով կենսաթոշակ կամ նպաստ է ստանում ավելի քան 591800 քաղաքացի։ Այս որոշմամբ ակնկալվում է շահառուների թիվը հասնել 412000-ի կամ 70%-ի։ Քո կենսաթոշակը մինչև 20% բարձրացնելու որոշումը քոնն է բացառապես եւ քո գործողություններից է կախված, թե դու ինչքան ես ցանկանում բարձրացնել քո ամսական միջին կենսաթոշակը, հետեւաբար սա խթան է լրացուցիչ հանդիսանալու, որպեսզի մեր շահառուները ձգտեն ել ավելի իրենց վարկագծով նպաստեն կենսաթոշակի բարձրացմանը։ Այս ծրագրի դրական կողմերից մեկը անկանխիկ գործարքների նկատմամբ հասարակության տրամադրվածության փոփոխությունն է, փորձագետի կարծիքն է։ Նրա գնահատականով, չնայած գործող մեխանիզմը հնարավորություն է տալիս քաղաքացուն անկանխիկ գնումներով ինքնուրույն բարձրացնել իր կենսաթոշակը, բայց ոչ բոլորն են բավականաչափ պատկերացնում այն։ Այստեղ կարևոր են նաև հասարակության մոտեցումները։ Սովորաբար փողոցային առևտրի պարագայում անկանխիկ տարբերակով վճարումները հասանելի չեն։ Հետևաբար, եթե մենք կանգնելու ենք ընտրության առաջ, փողոցային առևտրի տարբերակով գնումներ իրականացնել, որոնք միգուցե մեզ համար լինեին ավելի մատչելի, թե սուպերմարկետից գնում իրականացնելու անկանխիկ տարբերակով գնումների արդյունքում հետ ստանալ որոշակի գումար, միգուցե եւ կենսաթոշակառուները ընտրեն առաջին տարբերակը ու այս պարագայում դարձյալ խոչընդոտեն այս հետվճարային մեխանիզմի որակյալ ու արդյունավետ գործունեությանը։ 2022 թվականի հուլիսի 1-ից գործող ծրագրի արդյունքում մեր կենսաթոշակառուներն ու նպաստառուները արդեն 299.5 միլիարդ դրամի անկանխիկ առևտուր են իրականացրել, ինչի դիմաց ստացել են 28.4 միլիարդ դրամ հետվճար։ Նիկոլայ Ավետիսյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։